Այո, գործընթաց սկսվել է ու այո, կարծում եմ մինչև այս ամսվա վերջ Հայկ Մարությանը պաշտոնը կկարվի։ Ես չեմ նախաձեռնել, բայց ես միացել եմ, որովհետև կողմ եմ եղել գաղափարին։ Ինչն է խնդիրը, ինչից եք դժգոմ։ Եթե կարելի է, այս հարցին էլ չպատասխանեմ, լավ։ Բայց ինչ որ հիմնավորում չա, պետք է ներկայացվի։ Իհարկե, իհարկե հիմնավորումները կան, բայց քանի որ հիմնավորումները պետք է փաստարկված լինի, այդ հիմնավորումները կխնդրեմ ներկայացնենք ավելի ուշ, երբ որ հստակ լինի փաստերով։ Իմ չեմ կարծում, որ հոդվածները կարող են նման որոշումների կայացման վրա ազդեցություն ունենան։ Ամեն դեպքում հայկական ժամանակի հոդվածը ավելի ուշ լույս տեսավ, քան որոշումը կայացվել է։ Այո, նոր հավանական թեկնածուի հարց քննարկվելու է, չեմ ասի թե ով է լինելու, բայց ես չեմ լինելու։